Եվ այսպես ուշադրություն հրատապտակեկատվությունը անպայման դիտեք, միջևերջ շատ կարևոր է։ Ռուսաստանի Դաշնությունը Ադրբեջանից խիստ նեղացել է, և Պուտինի գլխին եկավ այն ամեն ինչը, ինչը որ ինքը իր թիմով սարքեց հայերի գլխին։ Ռուսաստանի նախագահը այն փաստը, որ ոչ մեկին իր սխալի համար չի ներում, դա հաստատ է։ Նա կսպանի ցանկացած մեկին, ով որ կդուրս գա իր դեմ կամ ինչ-որ բաներ կանի։ Իր դեմ դա ապացուցված է, և դա գիտեն բոլորը։ Ադրբեջանի նախագահը անօթաչ ու թրջող սարքեր է ուղարկում Ուկրաինա անհատույց, անվճար, այսինքն ինքը ուղարկում է Ռուսաստանի Դաշնության դեմ ռուս զինվոր սպանելու համար։ Եվ նույնը Լեռնային Ղարաբաղում այսօր, որ մարդիկ հարցնեն, իրենք իմանան, որ ռուսների ու ադրբեջանցների հարաբերությունները բավականին լարված են։ Չենք ասում, որ հայերի հետ ռուսները փայլում են, հայերի հետ հնարավոր է ավելի վատ լինեն, բայց այնպես չէ, որ ադրբեջանցների հետ լավ են։ Ռուսաստանի դեմ առաջին քայլերը ինքը արեց Ալիևը, երբ որ ռուս խաղաղապահները մտան Լեռնային Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղի ռուս խաղաղապահների դեմ ցույցերը Ադրբեջանում ընթացան, Ալիևը հայտարարեց մի շարք բաներ, որոնք նվաստացուցիչ էին ռուս խաղաղապահների համար, և այս ամենը վիրավորանք է Ռուսաստանի Դաշնության նախագահին առաջին հերթին, ոչ թե օրինակ ռուս խաղաղապահներին։ Այնտեղ կա Պուտինը և վերջ, ինքն է ամեն ինչ որոշում, ինչպես պետք է լինի Լեռնային Ղարաբաղում, ինչպես պետք է լինի Ուկրաինայում, և ինքն է որոշողը, թե ովքեր պետք է պատասխան տան Ռուսաստանի կամ իր դեմ արված քայլերի համար։ Վստահաբար կան ինֆորմացիաներ, որ Ադրբեջանի նախագահը շատ շուտով հանդիպելու է Ռուսաստանի Դաշնության նախագահի Բրունսկին։ Ալիևի դեմ իրականացվում են պլանավորված գործեր, որ ռուս-ուկրաինական պատերազմը ավարտվեց, այնտեղ Պուտինը վերջացրեց ամեն ինչ, տեղը գցեց, անդրադարձ է կատարելու մեր տարածաշրջանին, Ղարաբաղին, Ադրբեջանին, Հայաստանին, և ովքեր որ իրենց սխալ են պահել ռուսական իշխանությունների հանդեպ, դրանք պատասխան են տալու դրա համար։ Հայաստանի իշխանությունների սխալ բան չենք տեսել ռուսների դեմ, չնայած նրան, որ եթե մի երկու անգամ ասեին, որ ռուս խաղաղապահները Լեռնային Ղարաբաղում թքած ունեն իրենց առաքելության վրա, ճիշտ կանեին, բայց էդ էլ չեն ասել։ Իսկ Ադրբեջանը, երբ հասցրելա ռուս խաղաղապահների վրա ոտքեր ասրփել, և այդ Ադրբեջանի իշխանությունը, որը ինքը այս պայդրությամբ իրեն երևակայում է աշխարհի տեր ու տիրակալ, Ռուսաստանի Դաշնության այդ բախումից հետո ամեն ինչ վերանալու է, և Ռուսաստանի Դաշնությունն է տարածաշրջանում որոշումներ կայացնելու։ Կա նաև հստակ փաստ, որ մյուս տարի գարնանը տեղի են ունենալու Ռուսաստանում նախագահական ընտրություններ։ Եթե մինչև այդ Պուտինը հաղթած չլինի այս պատերազմը և ժողովրդին ցույց տալու բաներ չունենա, ապա Ռուսաստանի Դաշնության նախագահ այլևս Պուտինը չի լինի, և եթե Պուտինն էլ չլինի նախագահ, ապա հստակեցվելու է, որ ռուս-ուկրաինական պատերազմում հաղթող կողմը հաստատ Ռուսաստանը չի լինելու։ Այնպես որ տարածաշրջանում շատ խառը խաղեր են տալիս գերտերությունները, դրա համար էլ մինչև այսօր հայերի ճակատագիրը անտեսված է Լեռնային Ղարաբաղում։ Եվ այսպես ուշադրություն Ռուսաստանի Դաշնության հզոր ապտակը Ադրբեջանին, չնայած նրան, որ մենք միշտ ասել ենք ու կասենք, որ Ռուսաստանը Հայաստանի հետ շատ վատ է վարվում, և Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը ամբողջությամբ իրենց պատասխանատվության ներքո է, բայց միևնույնն է, մենք չենք կարող չուրախանալ, երբ տեսնում ենք, որ Հայաստանին վատ վերաբերվող Ռուսաստանը Հայաստանի թշնամի Ադրբեջանի հետ ունի կոնֆլիկտ, որը կարող է նրանց տանել լայնածավալ բախումների, և ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ Ռուսաստանի Դաշնությունը միշտ հայտարարեց, որ պատերազմը ավարտելու են ու անցնեն մյուս այն պետություններին, որոնք այս պատերազմի ընթացքում միշտ փորձել են Ռուսաստանին հարվածներ հասցնել, և այդ պետությունների ցուցակը գլխավորում է Ադրբեջանը։
Թուրքիայի հետ միասին Ադրբեջանը աջակցել է Ուկրաինային զենք զինամթերք տալով, անօթաչու թռչող սարքեր տալով։ Ի դեպ, վերջերս Ադրբեջանը մեծ քանակությամբ անօթաչու թռչող սարքեր տրամադրեց Ուկրաինային ընդդեմ Ռուսաստանի, եւ այդ ամեն ինչը տրամադրեց անհատույց, անվճար, ուղղակի նվիրաբերեց, ասեց գնացեք ռուսներին մորթեք։ Ռուսները սա չեն մոռանում։ Իհարկե ռուսները ոչինչ չեն մոռանում, բայց ռուսները այն ինչ իրենք արեցին հայերի հետ, սա երևի իրենց պատասխանն էր, որ ադրբեջանցների հետ այդքան ջերմ պայմանավորվածությունների մեջ մի մտեք, մի օր Ադրբեջանը ձեր գլխին էլ է հարված հասցնելու, այդ հարվածը հասցրեց բավականին շատ ուժեղ։ Թուրքիան դեռևս ՆԱՏՕ-ի անդամ է, երբ Թուրքիան տրամադրի Ուկրաինային զենք, միտեղ կարելի է հասկանալ, որովհետև Թուրքիայի վրա դրված է պատասխանատվություն եւ պարտականություններ ունի այդ պետությունը ՆԱՏՕ-ի անդամ մի շարք այլ պետությունների հանդեպ, եւ տվյալ կառույցն է որոշում, թե իրենք ռազմական եւ անվտանգության հարցերում ինչպես պետք է կողմնորոշվեն ու ինչ քայլեր պետք է ձեռնարկեն, եւ այդ քայլերը ամբողջական իրենք թիմով են անում, եւ Թուրքիան է թիմի անդամ է, իսկ Ադրբեջանը ոչ ՆԱՏՕ-ի անդամ է, ոչ էլ Եվրամիության, բայց գնում է Ռուսաստանի դեմ տարվող այս համաշխարհային ճակատամարտին միանում ու ասում է, որ ինքն էլ Ուկրաինայի աջակիցն է, չնայած նրան, որ եթե մենք հաշվի առնենք, որ բացի այս, նաև Ադրբեջանը այս պատերազմի սկսելուց ի վեր տարբեր քաղաքական հայտարարություններով բանավոր աջակցություն է հայտնել Ուկրաինային, մենք հստակ կիմանանք հետևյալը այսպիսով. Ադրբեջանը փորձում է Ուկրաինային այս աջակցությունը ցույց տալով, ցույց տա նաև հետևյալը, որ ինքը հակառուսական պետություն է և հետևաբար շանսեր ունի լավ հարաբերություններ ունենալ Եվրոպայի Միացյալ Նահանգների Միացյալ Թագավորության հետ, և Ադրբեջանի համար դա շատ կարևոր է։ Եվ այս պետությունը ավելի շուտ է հասկացել հետևյալը, որ Ռուսաստանը այլևս քանդվում է տարածաշրջանում, ինքը էլ քաշ չունի, և փորձում է սողունի նման տեղավորվել Ռուսաստանի հզոր թշնամիների տակ գրկում, ինչը որ Ադրբեջանի բերելու է միանշանակ կործանման, որովհետև Ռուսաստանը 100%-ով հաղթելու է Ուկրաինայի դեմ տարվող այս պատերազմը, որովհետև Պուտինը չի խնայելու ոչ մի բան, քանի որ առաջիկայում նախագահական ընտրություններ են, իսկ Պուտինը չի կարող գնալ նախագահական ընտրությունների, քանի դեռ ցույց տալու բաներ չունի։